Քանի որ ասացիք, որ ընտրությունները միշտ էլ կեղծվել են, կարող ենք ենթադրել, որ այդ գյուղապետերը, ում ժամանակին ներվել են մինչև նոր տարի, ներվել են միայն այն բանի համար, որ մշտապես ընտրություններ են կեղծել հենց իշխող ուժի համար, այսօրվա իշխանության համար։ Դրանք արդեն բոլորը եզրակացություններ են, կարելի է ինչ վարկած ասել։ Հիմա բոլորը քաղաքական հայտարարությունների մակարդակով կարելի է ինչ ասել, բայց երբ որ տեղը հասնում է ասում եք բռնեք այս ինչ կոնկրետ անձի ձեռքը, դրա համար պետք է այդ կոնկրետ անձի նկատմամբ բերվեն փաստեր, որոնք հիմնավոր լինեն։ Թե չէ այդ մարդը կարդարանա, միտեղ էլ կդառնա քաղբանտարկյալ։ Հասկանում եք, այսինքն այս բաները պետք է լավ հասկանանք, էլի մեկը մյուսից անջատենք։ Պարոն Ռուստամյան, դուք նշում եք, որ փաստարկված պետք է լինեն, հա, որպեսզի պատժվի տվյալ անձը։ Կարեն Կարապետյանը հայտարարում էր պրիմիտիվ գողության մասին, Սերժ Սարգսյանը այս հայտարարությունը արեց։ Դուք ինչ եք կարծում, պաշտոնյան երկրի առաջին երկրորդ դեմքերը առանց փաստերի նման հայտարարություններ են անում, որովհետև Սերժ Սարգսյանը նախորդ դեպքն էլ ենք մենք հիշում, Գագիկ Ծառուկյանի հետ կապված աղմկահարույց հայտարարություն արեց, դրանից հետո որևէ հետևանք չեղավ։ Այսինքն սա ինչ է նշանակում։ Կարող եք բացատրել։ Շատ պարզ, ես օրինակ կարող եմ իմ օրինակով բացատրել։ Ես ստանում եմ բազմաթիվ նամակներ, բազմաթիվ ահազանգեր տարբեր քաղաքացիներից, եւ ամեն մի քաղաքացի ինքը համարում է, որ իր գրածը վերջնական է, ճիշտ է, ամեն ինչ այնպես է, որ էլ պետք է չի դիմել դատարան։ Բայց երբ որ փորձում ես ստուգել, տեսնում ես, այո, ասածի մեջ ճշմարտություն կա, բայց ոչ ամբողջությամբ։ Եվ երբ որ դու վեր ես լուծում ամբողջ ստացած նամակները, տեսնում ես, որ ինչ-որ մի երևույթ իսկապես գոյություն ունի։ Գոյություն ունի, այո, թե գոյություն ունի, թե խարդախություն, գոյություն ունի մարդու իրավունքների անհարկի եւ անընդունելի ոտնահարում, այդ երևույթը զգում ես, որ կա։ Բայց կոնկրետ պատասխանատուների մասին, երբ որ սկսում ենք խոսել, դեղ արդեն պետք է գործեն այլ մեխանիզմներ, հարգելիներս։ Պետք է կարողանանք անհրաժեշտ ապացուցողական հիմք ունենալ։ Դա է պահանջում դատավարությունը, օրենքները, իրավական պետության կարգն է դա։ Դու չես կարող մարդուն մեղադրել, քանի դրա համապատասխան իրավական բազան, հիմնավոր ապացույցների բազան չես ստեղծել։ Ես դրա մասին եմ ասում։ Այդ բաները ես չունեմ, դրա համար չեմ կարող։ Ինչ ուզենամ ձեր նման ազատ հայտարարեմ։ Դուք լրագրող եք, ինչ ուզենաք կարող եք ասել, բայց իմ ամեն ասածին ես պատասխան տամ։